Գյումրիում Գարեգիններ դեպողոցի նախկին հանդրակացարանում փլուսվել է 4-րդ և 3-րդ հարկերի ծածկի պանելային հատվածը։ Դեպքը տեղի է ունեցել գիշերը, երբ բոլորը տանն էին։ Մենակ հասցրել եմ չափերով ծեվի տան շորերով փախել եմ դուրս։ Գիշերվա 3-ի մուտքը բան չէր տեսնում։ Մենակ դղրդոցը գնացեք ու բնվել գա։ Դեպքի վայր ժամանած փրկարարները տարհանել են 11 բնակչի, նրանց մեջ նաև երեխաների։ Շենքը մեջտեղի մասով ամբողջությամբ հետնամասը հետևի պատի կողմը դուք ինքներդ էլ տեսնում եք, որ փլուզված է, գտնվում է ամենավերջի աստիճանի, 4-րդ աստիճանի, թե ավելի բարդ վիճակում, բնակվելու համար սա վտանգավոր է։ Վթարային շենքը տեքստիլ կոմբինատի հանդրակացարանն էր, այն 90-ականներին սեփական աշնորվեց։ Անցած տարվա դեկտեմբերին որոշվեց քանդել շենքի վթարային հատվածը։ Քաղաքապետարանը տվեց քանդելու թույլտվությունը, սակայն շենքը փլուզվեց ընդամենը 3 ամիս հետո։ Այդ հարցը մի անգամ էլ է բարձացել և քաղաքապետարանը զբաղվում է դրանով, որպեսզի սեփականատիրը չպարտադրեն քայլեր ձեռնարկի։ Կիսականդ շենքը պարբերաբար փլուզվում է, տարածքը ժապավենապատվել է։ Շիրակի մարզպետը բնակիչներին հորդորել է շենք չմտնել, սակայն մի քանիսը չեն ուզում հեռանալ։ Պետք է այդ կապրիզին շատ ուշադրություն չդարձնենք, ժամանակը որ կացանով կապովեն այդ մարդիկ։ Փլուզումը կարող է այսօր այս հատվածում մաղել գիշերը։ Վաղը կարող այն հատվածում լինի, վաղը չեմ իսօր այս հատվածում լինի։ Ես այնց որևէ մեկը, որևէ բանից երաշխավորված չի։ Մինչև կլուծվի ժամանակավոր կացարանի խնդիրը 10 ընտանիքներին տեղավորել են հյուրանոցում, իսկ կիսականդ շենքը շրջապատել են ոստիկաններով, որպեսզի նախկին բնակիչները չկարողանան վերադառնալ ապրելու համար վտանգավոր իրենց բնակարանները։ Նազելի Էլբակյան, Խան Հովանեսյան, ժամը լրատվական։